Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արեմության Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն այսօրվա ծրագիրն է։ Արեմության Հայաստանը Հանրապետության կառավարության խոսնակին ելույթը Արադ Լեռան վեհությունը շլացնում է, ապա մոնտաժվալա Գիրանցը, Արձիվ, Խաչքար հուշարձանը, Արցախը հայերի ետեռնալի հարցը պիտի դառնա քաղաքական օրակարգ, Կարեմիր Զոյան, նշանցտանք Բաքվի իսկական էությունը։ Արեմության Հայաստանը Խոխել Քվահան Քարդաշյան, աջակցին Արեմության Հայաստանը պետական հեռուստատեսությանը։ Օգոստոսի 24-ին Արեմության Հայաստանը Հանրապետության կառավարության խոսնակ Արմենու Իսակյանին ելույթն է իրել։ Ուրեն ելույթումին քանդրադարձալ Արեմության Հայաստանը Հանրապետության կառավարության խորհրդի 27-րդ նիստին, իշտեղ Արեմության Հայաստանը Հանրապետության նախագահ Տիգինիձե Մարկոսյանը խոսալ բնական ռեսուրսների կարևորության մասին, Տիգինի նախագահը ընդգծալ տրանսկին, սակայն նշանակությունը հայ ժողովրդին հետիո հայտնելով էր անհրաժեշտ դրանք զարգացնելու հզորացնել։ Տիգինի նախագահը հիշեցրել նաև սեպտեմբերի 8-ին կայանալի կամարային համասարանի հետ կապված միջոցառման մասին ու անհայտությունը նվիրված գիտաժողովի մասին տեղի ունենալու սեպտեմբերի 15-ին խոսնակ ուրան ելույթումին շատակալ Ուեսթերն Արմենիա ամսագրին թեզա համարի մասին վերը ընթերցողներին հնարավորություն տամ ավելի խորապես հասկանալ հայկական ժառանգության կարևորությունը այն վտանգներ վերսպառման մեր մշակութային արժեքներին։ Արեմության Հայաստանը Արարատ լեռու իրանգակղթին գտնվող Սպիտակ Շերտավը հիացմունք առաջացնում ծովի մակերևույթի 5137 մետր բարձրությունը ցողները համարում է հայկական լեռնաշխարհի ամենապեծյուրտ լեռը։ Իրանգակղթում գտնվող Սպիտակ Շերտավ իսկապես ինքը ապշեցնում է ամռան ու ձմռանամիսներին Արարատ լեռան ուշադրության կենտրոնում է թե տեղացիների, թե օտարերկրյա լեռնագնացներին հետ, իսկ ճանապարհորդներին ուղեկցում է յուրահատուկ տեսարաններով։ Արևելյան Հայաստանը Հանրապետության Տավուշամ Արզնաբաքվի Հանրապետության միջև սահմանազատման ու սահմանագծման արդյունքում Վրաստան տանող միջպետական ճանապարհի Գիրանցի հատվածում ադրբեջանական կողմին հանձնվել կամուրջն այրողունգից հատվածն է։ Կառավարության կողմից նախաձեռնված թեզա ճանապարհը շրջանցում է կամուրջը հոսում է Գիրանցի Սուրբ Երրորդություն եկեղեցուն, հետո միանում է հիմնական ճանապարհին։ Ճանապարհի ադրբեջանական անգույնին հնցած հատվածումը հալա 2020 թվականի Արմեն Փիրումյանի հովանավորությամբ տեղադրված Ալաշենի մուտքը ազդարարող Արձիվ Խաչքար հուշարձանը վերը սիմվոլիկ նշանակություն ունեցել տեղ հետի։ Սահմանազատման ու սահմանագծման արդյունքում Շենին բնակիչներ ստիպացնել էր հուշարձանը ապամոնտաժին։ Բաքու մտադիր է ստորագրել ոչ թե խաղաղության պայմանագիր, այլ ճանապարհային քարտեզի մասին ինչ-որ փաստաթուղթ, ճիշտ արձանագրվան, ապակա խաղաղության համաձայնագրի սկզբունքներ տրամասին ու սեմին թղթակցին ձերծումը հայտարարել Արցախի նախկին արտգործնախարար Կարեմիր Զոյանը։ Իրան համոզմամբ Արցախի հայերի ետեռնալի հարցը պիտի անպայման քաղաքական օրակարգ վերադառնա։ Կա հավաքական միավոր հանձին Արցախահայության վերա Ադրբեջանի հանցավոր քաղաքականության արդյունքում կուրցրալ հայրենիքը։ Այս փաստը անհնար է անտեսել Արևելյան Հայաստանի իշխանությունների հետից, սորեթ խնդիրը համարվում է փակված, ինչը թուլացնում է տրանավ զբաղվողներին դիրքերը, բայց դա նշանակում չէ, որ հարցը փակված է։ Արցախայերի ետեռնալի մեխանիզմն են տևականն լուրջ դիվանագիտական գործ են պահանջում, սակայն առանց Արցախայության իրավունքների հաշվի առնելու հարցը կարելի չի լուծվել, ընդգծել նախկին նախարարը։ Արեմության Հայաստան ազգային խորհրդի հետ Արցախ Արեմության Հայաստանը բնիկ հայերի հայրենիք ետեռնալի հարցը երբեք հեռացած չի քաղաքական օրակարգից նկատի ունենալով ընթացող ընթացակարգերը։ Նոյեմբերին Ադրբեջանը մայրաքաղաք Բաքվում տեղի ունենալու ՄԱԿ-ի կլիմայական փոփոխության նվիրված 2024 թվականի COP29 համաժողովի Բաքվի բռնապետական ու ցեղասպան վարչակարգը սառիթ լավագույնս օգտագործելու ամակրելի ուրանան մարդու իրավունքների խախտումների մեղադրանքներ ու ցեղասպանության պատերազմական հանցագործությունների ապացույցներն վերկուտակվում Արցախյան վերջին 44-օրյա պատերազմին տրանհաջորդած իրադարձությունների արդյունքում։ Վահան Քարդաշյանը Ամերիկայի Միացյալ Նահանգներում Պերվի հայկական լոբիի հիմնադիրն է, ուժով հնարավոր է հասնել անկախության, բայց անհնար է այն պահպանել քաղաքական անկախությունը պահպանելու հետ անհրաժեշտ է խլացի ղեկավարում, հմուտ դիվանագիտություն, տնտեսական անկախություն ու ուժ։ Վահան Քարդաշյանը հետևողականորեն խթանելիս արել Հայաստան անկախության գաղափար Ամերիկայի Միացյալ Նահանգներում ինքս զբաղվելիս արել ԱՄՆ կառավարությունում հայկական անկախ պետության ստեղծման ծրագրի լոբինգով Քարդաշյանը ծնվել է Կեսարիա 1883 թվականին, հետո տեղափոխվել է ԱՄՆ ու ամուսնացել Ամերիկայի հունետ։ Ինքը ընդունվել է Յեյլի իրավաբանական համալսարան, որտեղ սկսել զբաղվել հրապարակախոսությամբ, համալսարանը պրծնել է ԵԹ, ինքը գործի է հնցկացել Օսմանյան կայսրության դեսպանատանը Վաշինգտոնում, բայց շուտով իմացել է, որ հյուրան մարնանքուրը սպանվան հայրի դեմ իրականացված ցեղասպանության վախտը Քարդաշյանը օգտագործել է դիրքը հանցու գաղտնիորեն զգուշացնել մյուսներին հայերի ոչնչացման մասին, բայց դրա մասին գիտելանը ԵԹ թուրք դեսպանը իրան գործից զատել Քարդաշյանը կազմակերպել ամերիկյան կոմիտե հայաստանի անկախության հետ ու լոբինգ իրականացրել, որպեսզի ԱՄՆ կառավարությունը աջակցի հայաստանի անկախությանը։ Ինքը հավաքել հայտնի ու հարգված ամերիկացիների մի խումբ, որ
տեղական կազմակերպության ղեկավարության անդամները նպաստելով խնդրի բարձրացմանը ԱՄՆ իշխանության բարձրագույն շրջանակներում։ Նույնիսկ 2019 թվականի Կովկասյան Հայաստան անկախության մղումյանը ԵՏ Քադաշյանը շարունակել ամղել ԱՄՆ մանդատի պաշտպանելի արմիության Հայաստան ու Կովկասի հայկական շրջանը։ Քադաշյանը ու շատերը կարծում են վերտա կարեկան խեր Ռուսաստանը կամ Թուրքիա կողմից ագրեսիան ցավոք միացան նահանգներին ձգձգանալ մանդատի հարցը ու լայնված հայկական տարածքի ստեղծումը, ինչպես առաջարկան նախագահ Վուդրով Վիլսոնը։ Հետագայում այս առաջարկներն հայտնի ընտրալ որպես Վիլսոնյան Հայաստան վերարիմունքի թարձակման Քեմալ Աթաթուրքի թուրքական զորքերի իսկ հյուսիսից խորհրդային բանակը արևելյան Հայաստանը ստիպված ձերել հաշտվի խորհրդային իշխանության մաստռնալի գաղափարին հետ։ Հետո Քարդաշյանը մինչև իրեն կյանքի վերջը շարունակալ պայքարել հայրենի երկրի անկախության հետ։ Հարգելի հայրենակիցներ, Արևմտյան Հայաստանի հերոստատեսությունը ինքնագովազդ դավճի զբաղվում է ներկայացնում Արևմտյան Հայաստանի ուրան բնակիչներին։ Մեր բնազավթված հայրենիք Արևմտյան Հայաստանի ուրան բնակիչներին կարիքային անաչառ լրատվության ու սեփական խնդիրների բարձրաձայման։ Այս դիժեր ու երկարատև պայքարը մունկարինք ունենանք յուրաքանչյուր հայ օժանդակությունը։ Արևմտյան Հայաստանի հերոստատեսությունը սատարել նշանակում է աջակցել հայրենաճանաչությունը ու տարագիր հայերի ազգային ինքնության վերականգնմանը։ Միասին մունք ավելին կարինք անինք։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա այդ եսքան ենք նախատեսած շնորհակալություն ուշադրության հետ, պնդկացիք։